Խաղաղություն ձեզ սիրելիներ։ Մարկոսի ավետարանի մեջ Տեր Իսուս Քրիստոս այսօր ասում է. Այն ժամանակ, եթե մեկը ձեզ ասի, թե ահա այստեղ է Քրիստոսը կամ այնտեղ, չհավատակ, որովհետև սուտ Քրիստոսներ եւ սուտ մարգարեներ պիտի ելնեն եւ նշաններ ու զարմանալի գործեր պիտի ցույց տան մոլորեցնելու նպատակով, եթե հնար լինի նույնիսկ ընտրյալներին, բայց դուք զգուշ եղեք, ահա առաջուց ձեզ ամեն ինչ ասացի։ Ուրեմն սիրելիները սուրբ Քրիստոսներ պիտի ելնեն, հրաշքներ պիտի գործեն, նշաններ պիտի ցույց տան, եւ պիտի ասեն, որ մենք էլ Քրիստոսն ենք, Քրիստոսինն ենք, բայց ասում եմ, մի հավատացեք, որովհետեւ այդպես պիտի լինի, առաջուց ձեզ ասել եմ այդ ամեն ինչի մասին։ Երբեմն մարդիկ կան, որ մոտենում են եւ ասում են, որ Տեր Հայր, գիտես, այսինչ հրաշքը տեղի ունեցավ, ոնց կարող ենք մենք ասել, որ այս մարդը սուտ է, կեղծ է, կամ քրիստոնյական չէ, կամ քրիստոսինը չէ։ Հրաշքներով խափում են մարդկանց, կեղծում են ձեր մեջ ձեր հավատքի կարգավիճակը, սիրելիներ։ Հիշեք այն խոսքը, թե ավելի լավ է մեկ աչքով, մեկ ձեռքով երկնքի արքայություն, քան ամբողջական մարմնով դժոխք շառանգել։ Հիշեք միշտ այս խոսքը, զուգահեռ դնելու կամ հակակշիռ դնելու այն բոլոր հրաշներին, որոնք սուտ Քրիստոսները փորձում են մատուցել ձեզ կամ մեզ բոլորիս, նույնիսկ ընդրյալներին են ասում, փորձում են գայտակղեցնել։ Ուրեմն գայտակղությունը շատ է, եւ մենք, որպեսզի կարողանանք հաստատում մնալ այդ գայտակղության դիմաց, մենք պիտի ճանաչենք ճշմարիտ Քրիստոսին։ Այսօրվա ընթերցումով, սիրելիներ, մաղթում եմ, որ յուրաքանչյուր մեկս արթուն պահենք իրական Հիսուս Քրիստոսի ներկայությունը մեր մտքի մեջ, մեր սրտի մեջ եւ մեր կյանքի մեջ։ Աստված օրհնի ամենքիս։